Գրիգ Գևորգյանը եւ Սոնա Եսայան զույգը շատ է քննարկվել ու երբեմն նաեւ քննադատվել։ Սոնան շատ ակտիվ է իր Instagram-յան էջում եւ օրերս Պարուհին հարց ու պատասխաններ արել, որի ընթացքում հետևորդներից մեկը հետաքրքրվել էր, թե արդյոք Սոնան չի ցանկանում երեխա ունենալ։ Սոնան էլ բավական կտրուկ է պատասխանել հետևորդին. «Ձեր գործը չի, ահա այսպես է պատասխանել Սոնան. Առաջարկում ենք դիտել հրապարակումը եւ մի քանի այլ լուսանկար»։